հետաքրքիր անցնում կյանքը գյուղում, զբաղմունք միշտ էլ կարելի է գտնել։ Գյուղի առօրյան չի թողնում ձանձրանալ։ Մարիկյանների երբեմնի մեծ և բազմազավակ ընտանիքում այսօր մնացել են ամուսիններով։ Աղջիկներն ամուսնացել ու հայրական տանից հեռացել են։ Իրենք էլ իրենց ծերությունն են վայելում, զուգահեռ աշխատում են ստեղծագործում։ Անցնում են ժամանակները, մենք չենք լինի, բայց ես գուզեի, որ մեր փոխարինողները լինեին։ Ինչ ասեմ, չգիտեմ, ասեմ, թե լավ է, լավ է, մեր շրջան ամենակարևորը, ես ուրախ եմ, որ մեր երկիրը կռի պատերան չկա, խաղաղ է, ամենակարևորը, խաղաղ է, ու տա Աստված, որ միշտ այդպես խաղաղ մնա, մեր երեխաները, թոռները, մեր հարազատները պատերազմ չտեսնեն, իսկ մնացած դժվարություններ մենք ինքներս կհաղթահարենք, անպայմանական։ Հովհաննես Մարիկյանը ծնվել է Նինոց Մինդայի շրջանի Հեշտյա գյուղում, Մերգելոս Մարիկյանի և Մարիա Գոմչյանի ընտանիքում։ 1969 թվականին ավարտել է Հեշտյայի թիվ 1 միջնակարգ դպրոցը։ 1974-ից 1992 թվականներին դասավանդել է Հեշտյա գյուղում։ Հեղինակ է 8 չափածո և Արցախ ժողովածուների։ 70-ամյա Հովհաննես Մարիկյանն այսօր էլ շարունակում է ստեղծագործել։ Իր օրը չի պատկերացնում առանց ստեղծագործելու։ Մեզ հետ զրուցում էլ ժամանակ գտավ հին օրերը հիշելով, փոքրիկ բանաստեղծություն նվիրել իր գրչակից ընկերներին, ովքեր այսօր մեզ հետ չեն։ Որ անցավ, անցավ տարին, սակայն դու կաս իմ ընկեր, մենք միասին քայլում էինք ու միասին հրջվում, լավ կլիներ, հանդիպեինք, լուր նայեինք մենք իրար, ափսոս, ափսոս, ափսոսում եմ, նորից, որ դու կաս։ Ուզեի ասել էլ մի երկու բառ իմ ընկերների մասին, ովքեր չկան այսօր, ես շատ եմ ափսոսում։ Այ մենք ընկերներ էինք կրճագից և առհասարակ, Ժիրիկ Այվազյանը չկա այսօր, չկա Միշա Եսոյանը, Դիվին Քաշանյանը, Ժորաս Նղճյանը, կարծես թե արդեն շատ դժվար է այս բանը, մենք օրինակ ես նրա ժամանակ ամեն անգամ հավաքվում էինք, նստում, քննարկումներ, ամեն ինչ անում էինք և հետաքրքիր էր գիրք գրել այն ժամանակ, հետաքրքիր էր, որովհետև ես սպասում էի, թե երբ պիտի ես ֆինանսը ճարվի, որ գիրք գրեմ, գիրք լույս տեսնա, հիմա այդքան հետաքրքիր չէ և կարծես թե գիտեք ինչ, ամենակարևորը մշակույթն է, երգիրը մշակույթով է երգիր, դուք հավատացեք ինձ, ես ճիշտ եմ ասում, եթե մշակույթ չկա, ուրեմն երգիրը ինչ է, ինչ-որ մենք կարծում ենք։ Ունեք մի նպատակ, որը ցանկանում եք իրագործել։ Նպատակ շուտով գիրք լույս կտեսնի, անկախ եմ բանից ես աշխատում եմ։ Հովհաննես Մարիկյանի կինը մանկավարժ Օֆելիա Մարկոսյանն է, մինչ օրս դասավանդում է Հեշտյայի Վիկտոր Հովսեփյանի անվան հանրային դպրոցում, տարական դասարանի ուսուցչուհի է։ Դպրոցին զուգահեռ տիկին Օֆելիան մասնակցում է հատուկ բաժանքների, ավակ ուսուցչի կոչում ստանալու համար, իսկ այդ ամենի հետ իր ուսերի մեծ սիրով վերցրել է ընտանիքի կնոջ պարտականությունները, հաց է թխում, անասուններին խնամում, տնամերձ հողամասը մշակում։ Իհարկե, մի քիչ դժվար է, բայց մենք իրար հետ միասին աշխատում ենք, ինքը ստեղծագործում է, ես էլ աշխատում եմ դպրոցում, դպրոցից հետո զբաղվում է տնային տնտեսությամբ, հաց եմ թխում, ճաշ եմ պատրաստում, հյուրեր եմ ունենում, աղջիկներս են գալիս, փեսաներս են գալիս, հյուրասիրում եմ, շատ սիրով, շատ հաճույքով կատարում եմ, ճիշտ է, մի քիչ առողջականս այդքան էլ լավը չէ, բայց սիրով կատարում եմ իմ երեխաների համար։ Այո, անասուն եմ պահում, կով եմ պահում, կտում եմ, այդ կատը վաճառում եմ, չնայած որ կատնել այնքան էլ արժեք չունի այդ աշխատանքի դիմաց, բայց պահում ենք, որպեսի ունենանք մեր իսկական տնական մեր յուղը, պանիրը, օգտվենք դրանցից ավելի առողջ ապրելակերպով ապրելու համար։
Ես արդեն 75 թվից աշխատում եմ համար առաջի դպրոցում, Հովսեփյանի անվան թիվ 1 միջնակարգ դպրոցում, որպես տարագանի դասվար, արդեն քանի սերունդներ եմ ճանապարել դեպի կյանք, 12 դասարան ճանապարել եմ, իմ բոլոր աշակերտները բոլորն էլ ունեն բարձրագույն կրթությամբ, և ուսուցիչներ, և բժիշկներ, և նկարիչներ, որոնք շատեր արդեն հիմա այժմ սովորում են Թբիլիսիում, բժշկականում են սովորում, ու շատ գոհ են ինձանից, և ես էլ շատ գոհ եմ իրանցից, լավ աշխատում եմ, ունեմ հարգանք աշակերտների մեջ, դպրոցում, ծնողների մեջ և հասարակությունում։ Եվ խորհուրդ կտայի, որ բոլոր աշակերտները, բոլոր շրջանավարտները գուցեանդրեին այս մանկավարժությունը, ես շատ սիրով սիրում եմ իմ աշխատանքը, ես շատ սիրով աշխատում եմ, ուզում եմ, որ նրանք էլ նմանվեն ինձ ու փոխարինեն իմ տեղը։ Ընդամենը 17 տարեկան էր Հովհաննես Մարիկյանը, երբ գրեց առաջին բանաստեղծությունը, որն էլ վերնագրեց մանկություն։ Սա սկիզբն էր նրա ստեղծագործական կյանքի, դրանից հետո բանաստեղծությունները վերածվեցին գրքերի։ Նա այսօր իր ընթերցողին է թողել բանաստեղծական 8 ժողովածու. «Մորս համար», «Կալանված կարոտ», «Հառաչող ողբերգություն», «Ցավի բողբոջներ», «Կյանք կյանքից հետո», «Ավանդապաշտ հերոսուհու փնջածաղիկա», «Հարազատը հարազատին սատար», «Մայրամուտ»։ Ահա Հովհաննես Մարիկյանի գրական վաստակը։ Այս բոլորը լուսավոր են հայրենի հեշտիայի կարոտով, անսգող ու անխարթաղ արտացոլումն է իր արդարատային չոքու։ Հովհաննես Մարիկյանի տաղանդը բնածին է, ու բանաստեղծական կայուն ոճը քնարական։ Նա խորացնում է իր խորհրդածությունները կյանքի և մահվան, Աստծո և բնության հավերժության մասին։ Լավագույնս ներկայացնում իր լեռնաշխարը, նրա անզուգական բնությունը։ Նշենք, որ Հովհաննես Մարիկյանը Վրաստանի հայ գրողների միության անդամ է։ Պարգևատրվել է Հայաստանի Հանրապետության Սփյուռքի նախարարության պատվոգրով, Վրաստանում Հայաստանի Հանրապետության դեսպանության շնորհակալագրով, Մայրենիի դեսպան մեդալով։ Առաջի բանաստեղծությունս եղել է մանկություն, և ես ստեղծագործել եմ 14 տարեկան հասակից։ Երբ ամառը կա, գնամ արղի գոլ, սև պալը որ կա, կողքին ծառակույտ, ճամպեկով ծաղգանց բլուրը հասնեմ ու լանջին իրեմ մինչև մայրամուտ, հավքը ետերում թող մեղմիկ երկի, իսկ ես ուսերին շարված լեռների, անցադորերի քաղցրի գուանուշ, ժիր մանկությունս կատ-կատ ժողվեի, այն օրը ետ կար, երբ ծեքին արպու, ուխտավորի պես բոբիկ, դողտոջուն, ամառը կարմիր, հադիկավոր նուր, կրգին այցելեր իմ հոգին արթուն, մայրս գալիս էր հերվից ժպտատեմ, ինչ անուշոր էր, թեև սովաշունչ, հաց ու պանիր էր թևատակ դրած, կամ էլ շուշանով համեղ մի պրծունչ, ասում էր բալես, դու սովից մերար, օրը մտնում է, երբ պիտի տուն կաս, արևից խանձված երես էր շոյում, ու ձերքս բռնած, տուն կնանք տղաս։ Սա իմ առաջի բանաստեղծությունն է, գրել եմ ես, ու լույս է տեսել աշալույս թերթում։ Ես 10 գրքերի հեղինակ եմ, հիմնականում բանաստեղծություններ, պոեմներ, պատմվածքներ և փոքր պատմվածքներ, այսինքն կա նաև գործարար մարդու մասին գիրք եմ հրատարակել բանաստեղծություններով, մեջբերումներով, դա Խալաչյան Ոլիկն է, որը մեր եկեղեցին հոգևոր տունը վերանորոգեց, և առ այսօր այդ հոգևոր տունը մարդիկ մտնում են և հիշում նրան։ Հովհաննես և Օֆելիա Մարիկյաններն իրենց ապրած կյանքի ամենամեծ հաջողությունը և ձեռքբերումը համարում են իրենց 5 դուստրերին հայեցի մեծացնելը բարձրագույն կրթության տալը։ Բոլոր աղջիկներն այսօր աշխատում են կրթական ոլորտում, իսկ ամուսինները հեռվից ուրախանում են նրանց հաջողություններով և հպարտանում, որ այս աշխարհում կարողացել են լավ սերունդ թողնել։